Առաջին հայացքից սա սովորական պաղպաղակ է, սակայն հետաքրքիրն այն է, որ այն պարունակում է անսովոր մի բաղադրամաս, ճանճի թրթուրներ։ Թրթուրները բուծում են կենդանիների կերի հարստացման համար, սակայն գոմե կրաբ պաղպաղակագործ ընկերությունում գտնում են, որ սպիտակուցներով հարուստ թրթուրներ օգտակար են նաև մարդկանց համար։ Այս պաղպաղակի հիմնական բաղադրիչներն են կակաոն, մեղրը և թրթուրները։ Թրթուրները համարվում են էկոլոգիապես մաքուր և կայուն, քանի որ դրանք բուծելու համար օգտագործվում է շատ քիչ հող, ջուր և սնունդ։ Թրթուրների վրա նաև չի ազդում կլիմայի փոփոխությունը։ Քեյփ Թաունի շուկայում մարդիկ չեն խորշում փորձել արտասովոր այս պաղպաղակը։ Համահիշեցնում է վեգանական պաղպաղակ, այնպես որ խիստ արտասովոր ոչինչ չկա։ Կարծում եմ, մարդկանց այն դուր է գալիս։ Բավականին համեղ է, նման է սովորական պաղպաղակի, պարզապես փոքրինչ ավելի օրգանական համով։ Միջատաբան Մայք Փիքերը համամիտ է, որ թրթուրները սննդարար են, սակայն պաղպաղակը փորձելու ցանկություն չունի։ Ես մշակութային խնդիր եմ տեսնում, ոչ բոլոր մարդիկ կարող են այդպիսի սնունդ օգտագործել։ Անձամբ ես վստահ չեմ, որ կցանկանայի համտեսել ճանճի թրթուրներից պատրաստված որևէ մթերք, չէ որ բուսական ծագման բազմաթիվ համեղ այլ ընտրանքներ կան, որոնք նաև մշակութային առումով են ընդունելի, ասում է նա։ Սակայն ըստ պաղպաղակ արտադրող ընկերության, իրենց գործունեությունը նպաստում է միջատների հիման վրա պատրաստվող սննդի տարածմանը ողջ աշխարհում։ Նրա խոսքերով այս պաղպաղակը օգնում է հաղթահարել սննդակարգի մեջ միջատներ ներառելու հետ կապված հոգեբանական արգելքը, հատկապես արևմտյան սպառողների մոտ։ Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։